Հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության մշակութային պատմական հարստությունը, ժառանգությունը, ընտրվել է առավել հեռանկարային միջանցք, որն է հարավային միջանցքը, ներառում է 3 մարզեր՝ Արարատ, Վայոցձոր և Սյունիք, և ինչպես նաև մի շարք համայնքներ են ընտրվել կենտրոնական Կոտայքի և Հյուսիսային Լոռվա մարզում։ Կոտայքում և Լոռիում պետք է նշեմ, որ դա ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգություն ներկայացնող համալիրներն են՝ Վանական, Գեղարդավանք, Հաղպատ և Սանահին, և իհարկե իսկ հարավային միջանցքում մի փոքր մոտեցումը այլ է, դա հանգույցներն են՝ Արենին, Գորիսը և Մեղրին, և իրենց այսպես ասած այլ կետային մոտեցում, որը նշանակում է այն բոլոր վանական համալիրները կամ բնական բնության հուշահամալիրները, որոնք գտնվում են կոնկրետ այդ մարզերում։ Ծրագրի մոտեցումն է ներդրումներ իրականացնել զբոսաշրջային ենթակառուցվածքներում, հասարակական ենթակառուցվածքներում, քաղաքային միջավայրի բարեկարգում, մշակութային ժառանգության վերականգնում, հմտությունների զարգացում, զբոսաշրջության արտադրանքի տարատեսակեցում, որը շատ կարևոր է հաշվի առնելով, որ մենք մեր հիմնական նպատակն է տնտեսության, տեղական տնտեսության խթանումը։ Եվ այս բոլոր գործընթացները իրենց հետ անպայման ապահովելու են մասնավոր սեկտորի մասնակցությունը։ Առաջին բաղադրիչը ծրագրի, որը լինելու է վարկային միջոցների մեծածավալ, հա, կարելի ասել, այնտեղ է ծախսվելու, դա ժառանգության հանգույցի վերականգնում և զբոսաշրջային երթուղիների զարգացում։ Զբոսաշրջային երթուղիների զարգացումը իրենցից ներկայացնում են առաջարկել այնպիսի երթուղիներ, որպիսի ապահովեն գիշերակացը հենց մարզերում։ Հայաստանի կառավարության և մարզերի հետ երկամի աշխատանքի շնորհիվ կարողացանք հասնել այս փուլին։ Հայաստանում տարածաշրջանային համաչափ զարգացումը առաջնահերթություն է համարվում ինչպես Հայաստանի կառավարության, այնպես էլ Համաշխարհային բանկի համար։ Հավատում ենք, որ աշխատելով այնպիսի ծրագրերի ուղղությամբ, ինչպիսին է ճանապարհաշինությունը, ջրամատակարարումը, ենթակառուցվածքների բարելավումը և այլ ուղղություններ, կկարողանանք բարելավել մարդկանց կենսապայմանները։ Առանձնակի շեշտեմ, այս ծրագրի ամենաազդեցիկ կողմերից մեկը շահագրգռում է համայնքներին պահպանել ինքնատիպ հայկական մշակութային ժառանգությունը և թույլ է տալիս տեղական տնտեսական զարգացման համատեքստում օգուտներ քաղել զբոսաշրջությունից։ Առաջին տարվա ներդրումների շրջանակում նախատեսվում են բազմաբնույթ աշխատանքներ Խորվիրա պայցելավայրում Գառնու կիրճում։ Այստեղ Գառնու տաճարից Ազատ գետի կիրճում գտնվող Քարերի Սիմֆոնիա կոչվող հուշարձանը տանող 1.6 կիլոմետր ճանապարհը կնորոգվի։ Զորաց Քարեր այցելավայրում կբարելավվի հուշարձան տանող ճանապարհը։ Լինելու են խորհրդատվական աշխատանքներ գյուղացիների հետ, որոնք կցանկանան զբոսաշրջիկներին ընդունելու համար հարմարեցնել տները։ Մենք նախատեսում ենք, որ զբոսաշրջային մահճակալները կավելանան 3000-ով, զբոսաշրջությամբ զբաղվող ՓՄԴ-ների թիվը 7800-ից կհասնի 9000-ի։ Զբոսաշրջությունից ստացված գումարը մենք կարողանանք տեղափոխել մարզեր։ Առաջին անգամ է, որ Համաշխարհային բանկի և Հայաստանի կառավարության Հայաստանում տնտեսության աճի կանխատեսումները համընկնում են 2016 թվականի համար 2.2% աճ։ Հաջորդ 3 տարիների համար կանխատեսում ենք, որ տնտեսական աճը կլինի 2-ից 3% միջակայքում, 2017-ին նախատեսում ենք 2.6-ից 2.7% տնտեսական աճ։